քվեարկության է դրվում կառավարության ազգային ժողովի պատգամավորներ Սիսակ Գաբրելյանի, Թագուհի Ղազարյանի, Ալեն Սիմոնյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության օրհներգի մասին օրենքում փոփոխություններ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն վարման կարգով։ Սեյրան Օհանյան, համեցեք, պարոն Օհանյան։ Հայաստան խմբակցությունը ինչպես առաջին ընթերցման ժամանակ եւ նաեւ հանձնաժողովում քննարկման ժամանակ իր տեսակետը արտահայտեց, այս հարցի քվեարկմանը չի մասնակցելու, հաշվի առնելով ավելի լայն հանրային քննարկման եւ նաեւ հետագայում մեր առաջարկությամբ բոլոր խորհրդանիշների վերաբերյալ օրենքներում փոփոխություններ կատարելու հարցով։ Շնորհակալություն, պարոն Օհանյան։ Քվեարկություն։ Կողմ 64, դեմ 5, ձեռնպահ 0, որոշումն ընդունվել է։